կիրարկություն։ Հայաստանում ռազմական դրությունը վերացվել է։ Խորհրդարանն ընդունել է ընդդիմության նախագիծը։ Ընտրությունները կիրականացվեն համամասնական ընտրակարգով։ Խորհրդարանական մեծամասնությունը որոշել է գնալ ընտրական օրենսգրքի փոփոխությունների։ Այդ մասին խորհրդարանում հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Բանակի կառուցվածքը հայ-ռուսական հարաբերությունները պետք է համապատասխանեցվեն ստեղծված սպառնալիքին։ Ազգային ժողովում հայտարարել է պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը։ Հայաստանի պաշտպանության նախարարն ու Ռուսաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը քննարկել են հայ-ռուսական համատեղ զորախմբերի գործողությունները, Սյունիքի անվտանգային խնդիրների լուծման առնչվող հարցեր։ Եվրախորհրդանի մի խումբ պատգամավորներ համատեղ կոչով դիմել են Ադրբեջանին, պահանջելով անհապաղ ազատ արձակել բոլոր հայ գերիներին։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1164 նոր դեպք, առողջացել է 313, մահացել 14 մարդ։